սիրելի իմ հայ ժողովուրդ, այս պահին բոլորս պարտավոր ենք զինվորագրվել մի կարևոր գիտակցության, տեր լինել մեր բայրենի հողում, պատժել թշնամուն, թույլ չտալ, որ նրանք մեկ սանտիմետր իսկ առաջ կան, և գիտեմ, որ դուք կանեք, բայց խնդրում եմ բոլոր նրանց, ովքեր արի են հոգով և գիտակցում են, կարողանան այսօր ուժ գտնել իրենց մեջ և զորավիկ լինել ոչ միայն խորթով, այլև իրենց զինվորագրմամբ։ Ես կուզեմ, որ բոլորը լինեն սահմանի մոտ, թույլ չտան թշնամուն, որ մեր խաղաղ կյանքը, մեր բարգավաճող երկիրը մեկ իսկ վայրկյան տխրի։ Տղերք, հայրենիքը ձեր կարիքը ունի։